Ողջույն. Երբ Նիկոլը հեղափոխություն էր անում մարդկանց մոտիվացիան դրան մասնակցելու, ո՞րն էր։ Այն էր, որ Սերժը կգնա, կգա նոր իշխանություն, լավ կապրեք։ Բոլորս հիշում ենք։ Հիմա լավ չեք ապրում, որովհետև ձեզ թալանել են, կեղեքել են եւ այլն, եւ այլն, եւ այլ խոսքերը։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմի մի մասը վստահաբար գիտեին, թե իրականում ինչի համար են գալիս իշխանության, բայց սովորական քաղաքացին իր պատկերացումները ուներ։ Մարդիկ դուրս եկան փողոց ակնկալիքով, որ այն ամեն վատը, որ կա, փոխվելու է դեպի լավը։ Վատը միանշանակ վերանալու է, որովհետև ավելի վատ էլ ուր, ասում էին շատերը։ Անգամ շատ լավ ապրողներն էին դժգոհ, որովհետև իրենք էլ լճացման մեջ էին։ Մենք մեղադրում էինք, ասում էինք թոշակները ցածր են, աշխատավարձը քիչ է, աշխատատեղեր չկան, 400 հեկտար տվել են ադրբեջանցիներին։ Մի հատ հետ գնացեք ու տեսեք, թե տարիներ առաջ մենք ինչ թեմաներ էինք քննարկում։ Ու սա եկավ, ասաց այ ժողովուրդ, հեսա թոշակները կբարձրանան, աշխատավարձերը կաճեն, այդ կործած 400 հեկտարը հետ կբերենք, մեղավորներին էլ կպատժենք, սաղի ցիրտը կհովանա։ Մի հատ հիշեք ձեզ հեղափոխությունից առաջ ու հիմա։ Մարդը, որը 2018 թվականին փողոց էր դուրս եկել նրա համար, որ իր հողի տված բերքը չի կարողանում իրացնել, հիմա այդ հողը տվել է թշնամուն, տունը վառել է ու փախել գյուղից։ Մարդը, որը եկել բողոքում էր, որ իր տղան աշխատանք չունի և գնում է Հայաստանից դուրս խոպան, հիմա ոչ ներսում աշխատանք ունի, ոչ էլ կարողանում է դուրս գնալ։ Թոշակառուն, որը արդարացիորեն բողոքում էր 40,000 դրամ թոշակից ու դրա համար դուրս էր եկել փողոց, հիմա ստանում է նույն բանը, բայց ավելի քիչ ապրանքի առնում դրանով։ Մարդը, որ բողոքում էր, թե դատարանները ծախված են, Սերժն է զանգում դատավորներին, հիմա պարզվեց, համ վարչապետն է զանգում, համ էլ անգամ վարչապետի խորհրդականն է զանգում դատավորին ու ասում, թե ում ինչի համար բռնի, որքան պատիժ տա ու երբ տա, կամ ում բռնի բաց թողնի։ Մարդիկ բողոքում էին, թե պաշտոնների են նշանակվել քրեական անցյալ ունեցող մարդիկ, հիմա պարզվում է, նախարարն է բանդաներ ղեկավարել։ Մարդը, որ իր տղային բանակ էր ճանապարհում, հույս ունենալով, որ կգնա կծառայի, կգա իր տանը տեր կկանգնի, մատից փուշ կհանի, երեխուն դրեց հողի տակ, ժողովրդ ակնհայտ իրողություններ եմ ասում, երեք ստացանք ուրախալի լուր։ Տիկին Մարալ Նաջարյանը 4-ամսյա տանջանքից գերությունից հետո վերադարձել է Լիբանան։ Նա Լիբանանում աղետից հետո Հայաստան էր տեղափոխվել, հետո գնացել էր Արցախ, երևի թե միշտ այնտեղ ապրելու։ Բերձորում եկել էր ապրելու, բայց հայրենիքում ապրելու նրա երջանկությունը տևեց ընդամենը 1 օր, որովհետև հողը, որը եկել էր շենացնելու, Նիկոլը տվեց թուրքերին։ Ու տիկին Մարալին էլ այդ հողի մեջ։ Տունը, որը ձեռք էր բերել, ապրեց 1 օր այնտեղ։ Խնդրեմ, նայեք TikTok 2 նկարները։ Այստեղ պատերազմից առաջ է, այստեղ գերությունից հետո։ Նա գերությունից պրծավ ու չմնաց Հայաստանում, որտեղ եկել էր ապրելու։ Գնաց Բեյրութ։ Պաթյունից քարուքանդ եղած Բեյրութը նրան ավելի գրավեց, քան Նիկոլի Հայաստանը։ Նայեք այս կնոջ օրինակի վրա, թե ինչ ազդեցություն ունեցավ Նիկոլի հեղափոխությունը մեր բոլորիս կյանքում։ Հիմա գանք ու տեսնենք, թե այս ամենը տիկին Մարալի ու հեղափոխության համար ոտքի ելածների գլխին բերողների կյանքը ինչպես է փոխվել։ Սա Աննա Հակոբյանն է, վարչապետի տիկինը։ Այսպիսին էր տիկինը հեղափոխությունից առաջ։ Թերթի խմբագիր էր, կարծեմ։ Մի խոսքով, սովորական միկին։ Հեղափոխությունից հետո դարձավ վարչապետի տիկին, աչքներից առաջ փոխվեց։ Սկզբից մազերն էր հարդարեր տալիս պետության հաշվին, հետո հագուստները փոխվեցին։ Հետագայում տեսանք, որ սկսել է թագավորական հագուստներով ֆոտոսեսիաներ անել Տիգրանակերտում, որը իր ամուսինը պետք է հանձներ թշնամուն։ Այդ տեսակ լուսանկարներով ու խաղաղության քարոզներով ամուսինները մեզ սահուն բերեցին ու հասցրին այս աղետին, սակայն իրենց շքեղ կյանքը դրանից չտուժեց։ Այն ժամանակ, երբ տիկին Մարալին գերի էին վերցրել, Աննա Հակոբյանը շքախմբով, թիկնապաներով, Մոսկվայի շքեղ ռեստորաններում ժամանակ էր անցկացնում, մեծ թատրոնում ամեն երեկո ներկայացումներ էր նայում,
ցերեկները գնում էր թանկարժեք խանութներ ամանորյա գնումների, դրանից հետո էլ թռավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու էլի վայելեց այդ շքեղ երկիրը իր ողջ գեղեցկությամբ։ Դուք ինչ ստացաք, Տիկին Մարալը ինչ ստացավ, Կարին Տոնոյանը ինչ ստացավ Նիկոլի իշխանությունից, ու Նիկոլն ու Աննան ինչ ստացան։ Տեսնում եք, չէ՞, տարբերությունը։ Սա երկու կնոջ պատմություն է, որը շատ ցայտուն է ցույց տալիս իրական վիճակը։ Երկուսն էլ հեղափոխության շահառուներն էին, բայց մեկը փոխվել է մի ձև, մյուսը լրիվ հակառակ։ Սա է իրականությունը։ Դուք էլ էիք ոտքի ելել լավ կյանքի համար, նա էլ էր ոտքի ելել լավ կյանքի համար։ Այն մարդիկ, որոնք հեղափոխություն էին անում, որ իրենց կյանքը դառնա ավելի լավը, քան կար, հիմա էլի հեղափոխություն են ուզում, որ իրենց կյանքը գոնե վերադառնա այն վիճակին, որից դժգոհում էին 2018 թվականին։ Տիկին Աննան չի ուզում, որովհետև նա իր ուզածը ստացել է։ Սա ստացավ ոչ միայն Տիկին Աննան, այլ ստացան այդ քայլողների խմբակի մի քանի մարդիկ եւս։ Նրանք տներ են փոխում արագ, ավտոմեքենաներ են փոխում շքեղ, ու դու հենց խոսում ես, ասում են, բա այն ժամանակ մունատ են գալիս, մեղադրում են քեզ, թե դուք եք մեղավոր, վախեցնում են նախկիններով։ Ու ես այսօր չեմ հասկանում ոչ մեկին, որն ասում է ավելի լավ է սրանք, քան նախկինները։ Կատեգորիկ չեմ հասկանում ու չեմ ընդունում։ Եթե անգամ պատկերացնենք, որ միայն նախկինների հետ պետք է համեմատենք, ասեմ, նախկինում դու ունեիր հող, տուն, ապրելակերպ, ապագայի պլաններ, ունեիր պետություն, անվտանգություն, արժանապատվություն։ Հիմա դու ոչ հաց ունես, ոչ անվտանգություն, 5000 ոսկի տղեր են զոհվել, ու անգամ այն, ինչի համար զոհվել են, վերջում իր ստորագրությամբ Նիկոլը տվել է թշնամուն։ Ու դու հիմա պետք է ինչ որ բան համեմատես նախկինի հետ ու ասես, ավելի լավ է սրանք, քան նախկինները։ Չի կարող որևէ համեմատություն լինի նախկինի հետ։ Չի կարող նորմալ մարդը համեմատել ու ասել՝ սա ավելի լավ է, ավելի լավ է սրանք, քան նախկինները։ Համեմատելու եզրեր չկան։ Նախկիների հետ գիտեք ինչ կարող ենք համատել, ասեմ։ Նախկինում իշխանության ժամանակ դու զբաղվում էիր քո գործերով, ինքն իր գործերով։ Եթե այն ժամանակ կարող էինք ասել՝ լավ չի, վատ է, այսօր չեն կարող, որովհետև վատը հիմա է, աղետը հիմա է, ոչ թե այն ժամանակվա սաշիկի կամերաների դարդը, այն ժամանակ դու չէիր ասում՝ Պուտինին ասա մեր գերիներին բերի, Պուտինին ասա զորք բերի մեր սահմանին կանգնեցնի, ասա մեզ էժան գազտա եւ այլն։ Դու անում էիր քո գործը, ղեկավարությունն անում էր իր գործը, ու ստացվել էր այնպես, որ քո քննարկելու թեման այն էր, թե ասենք Եվրատեսիլի մրցույթին մասնակցի Անդրեն, թե Գուսան Նազիկը։ Դու անցնում էիր քո առօրյային, վստահ էիր, որ քո անվտանգությունը պաշտպանող կա, ասեմ ավելին, չէիր էլ պատկերացնում, թե այդ անվտանգությունը ասածը որքան առարկայական է մեր կյանքում։ Մեզ թվում էր, թե այսպես էլ պետք է լինի։ Այո, կային սոցիալական լիքը խնդիրներ, իսկ որտեղ չկան, կհարցնեմ։ Հիմա դու դարձել ես քաղաքական վելուցապան, դարձել ես վարչապետ, գեներալ գնդապետ, սահմանադրագետ ու ամեն ինչ թելադրում ես։ Ինչու՞, որովհետև ով պետք է զբաղվի դրանցով, չի զբաղվում, զբաղվելուց էլ այնպես է զբաղվում, որ ավելի շատ խնդիրներ է ստեղծում։ Կարճ ասած, ամեն ինչ գույքագրելու ժամանակն է, պետք է հիմա նայենք, ինչ է ստացել Նիկոլը Սերժից, իսկ իրականում բոլորիցս, ու ինչ է Նիկոլը թողնում հաջորդին, բոլորիս։ Ես ավերակներ եմ տեսնում ամեն ոլորտում։ Կինոներ կան, չէ, որ գողը մտնում է մեկի պալատները գողություն անելու, ճամպրուկներով փողը ոսկի է տանում, բայց չի բավարարվում դրանով, քանդում է տունը, ջարդում է ամեն ինչ, վերջում էլ պաշար է տալիս, որ տանտերը էլ ապրելու տեղ չունենա։ Նիկոլի իշխանությունը այդ գողերն են։ Հիմա ես ուզում եմ հարցնել Տիկին Մարալին, իրենց հողն ու տունը կորցրած իմ խեղճ հայրենակիցներին, հեղափոխությունից հետո բոլոր հուսախապ եղածներին, դուք ձեր տառապանքի համար ներելու եք սրանց։ Դուք ամբողջ ապրումները ուժը դրել էիր հեղափոխության մեջ, որ լավ ապրեիր։ Հիմա ամեն ինչ տակնու վրա եղավ, պիտի հանդուրժես ու ներես սրանց։ Ես օրինակ պատրաստ չեմ ներելու, ես իմ աչքին սրիկակը երևամ։